տեսնում եմ Աննա, ոտքերս ակամա ինձ քո մոտ են բերում։ Հեռու գնա ու լսիր ինչ եմ ասում։ Թող ձեռքերդ ու լսիր ինչ եմ ասում։ Լավ, վրնի ձևեր թափի։ Գիտես ոնց եմ քեզ կարած, Աննա։ Ասա որ դու էլ ինձ։ Ինձ դայր, Մարատ, ինձ դայր։ Դե հիմա ինձ լսի այդ տական, եթե մի անգամ էլ փորձես իմ տուն գաս, կամ հանդիպում փնտրես ընտանիքիս անդամների հետ, ես այնպիսի հոդված կգրեմ, որ րոպեներ անց կհայտնվես ոստիկանությունում, լսեցիր ինձ։ Աննա, սամկացնելու եմ քեզ, Աննա։ Կամո! Լսեցիր ինձ հիմա։ Մարատ, ես քեզ զգուշացնում եմ, հեռու մնա ընտանիքիցս, թե չէ կանգ չեմ առնի ու մինչև վերջ կյանքդ կխորտակեմ։ Կամո! Հա, ու մի բան էլ տականք, հեռու կմնաս այդ խեղճ Գրետայից ու հանկարծ չվախեցնես, որ բնակարանը վաճառի, հասկացար։ Ախ, ես քո։ Ես հիմա ասպանում քեզ, Աննա։ Կամո! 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 Ռոլանդ, ուր ես։ Մոտակայքում եմ, դու արդեն դուրս ես եկել։ Ես այդ նստարանի մոտ եմ, որ մի քիչ առաջ քեզ ու Գուգոին տեսա։ 2 րոպե սպասի, հեսա գալիս եմ։ Գուգոն հետը տա։ Չէ, Գուգոն փախավ։ Ո՞ց թե փախավ։ Ուր փախավ։ Դե ասացի, որ լրագրողներ ենք, ինքն էլ փախավ։ Հետևից վազեցի, բայց չհասա։ Լավ, ես գնում եմ մեքենայիս մեջ ու քեզ սպասեմ, արի։ Կամո! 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 Ուր է շուտ արա։ Նա ջուր բեր, Կամո։ Ինչ ես անում, ախ։ Շուտ արա դրա վախտը չի, ջուր բեր։ Չէ եղե աշկերտ, Մարատ ջան։ Ախ, Լավ, սպասի։ ջուր բեր, շուտ արա։ Վախ, Աննա, ես քո էնեշն եմ ասել։ Ախ։ Կամո ինչ եղար։ Վայ այնքան վազեցի այդ Գուգոյի հետևից, շունչս կդրվեց։ Խոսացիր Մարատի հետ։ Աչքը վախեցրեցի լավ։ Գնում ենք։ Հա։ Ռոլանդ, մենք պետք է Մարատից արագ գործենք, որ արդյունքի հասնենք, հասկանում ես, չէ՞։ Այսինքն, ուզում ես ասես, լավ չես վախացրել։ Վախեցնելով դրան հետ չենք պահի։ Ինչքան հնարավոր է շուտ պետք է հաղորդում պատրաստենք այդ թեմայով։ Չլինի ուզում ես հյուր կանչես հաղորդմանդ։ Չէ։ Ռեպորտաժ կանենք ինքնասպան եղած տղայի մոր, կնոջ եւ ընկերոջ հետ։ Եվ նրանք կպատմեն Մարատի արած քայլերի մասին։ Մայրն ու կինը չգիտեմ, բայց ընկերը հաստատ ոչ մի բան չի պատմի։ Բա ասում էիր այդ Գուգոն 3 միլիոն պարտ կա։ Հա, ու վերադարձնելու ձև չունի։ Ուրեմն կպատմի, այն ինչ որ մեզ է պետք։ Բա հիմա կոնկրետ ուր են գնում։ Հիմա կգնանք խմբագրություն, ես քեզ այնտեղ կիչացնեմ։ Հետո դու տեսախցիկը կվերցնես, կգամ հետևիցից ու կգնանք Գրետայի տուն։ Եթե մի 10 րոպե խմբագրության մոտ սպասես, մի անգամից կգնանք։ Ռոլանդ ջան, չեմ կարող, երեխուն պետք է վերցնեմ դպրոցից ուշանումը։ Եթե ուշանում ես, կարող եմ իջնել տաքսիով գնալ խմբագրություն։ Չէ, դու այդքան գումար չես աշխատում, որ տաքսիներին տաս։ Մոտս փող կա, Անջան։ Ասեցի, ես քեզ կտանեմ։ Ան, զգում եմ, որ ուշանում ես։ Թող երեխեն դուրսը երկար չմնա։ Լավ, բայց փողը տալու եմ հետո։ Չամաչեցիր։ Անջան, ես փող ունեմ։ Գնացի։
տեսախցիկը կվերցնեմ ու կգնամ գրետայից տուն։ Դու միանգամից այնտեղ կգաս։ Շատ ապրես։ Ինձ թվում է սա շատ լավ թեմա կդառնա մի քանի նյութի համար։ Ուխ, ասում էի, չէ՞ որ լավ պատմություն է։ Ապրես Զարուհի, շատ գովելի աշխատանք ես կատարել։ Շատ շնորհակալ եմ Տիկին Անահիտ ջան, բայց այս պայծ սկսած դուք ինձ պետք է օգնեք, որովհետև չգիտեմ ինչ պետք է անեմ։ Այն ինչ անում էր մինչև այս պահը, կշարունակես ապահովել ժամանցային բաժնի լրահոսը։ Իսկ այսպիսի հետաքրքիր պատմություններ հանդիպելու դեպքում մեզ կասես։ Բայց ես տենց համաձայն չեմ։ Զարուհին ինքն է ուզում բացահայտի այս պատմությունը։ Զարուհը ուզելը քիչ է, նա դեռ պատրաստ չի։ Ես պատրաստ եմ, ուղղակի պետք է ասեք ինչ անեմ, ես էլ կանեմ։ Լրագրողը ինքը պետք է իմանա իր անելիքը, ոչ թե խմբագրին հարցնի։ Բայց ես սկսնակ լրագրող եմ։ Զարուհի ջան, այս գործով Արմենը կզբաղվի։ Իսկ դու շարունակիր հետևել նրա գործողություններին եւ փորձիր սովորել։ Այս պայծ սկսած ինչ ես անելու ար։ Դե կգնամ հիվանդանոց, կխոսեմ թունավորված հիվանդների եւ բժիշկների հետ։ Կարող եմ ես էլ Արմենի հետ հիվանդանոց գնալ։ Ոչ, չես կարող։ Առաջին անգամ քեզ գովեցի այնպես մի արա, որ զայրանամ։ Սրանից հետո ձեզ ոչ մի թեմա չեմ տալու։ Ափսոս, որ Զարմուհիս է, թե չէ հենց այս րոպեին տուն կուղարկեի։ Ես կարող եմ գնալ։ Կարող ես։ Ինչի՞ չես գալիս, որ կանչում եմ Նարե։ Ես ուղիղ կես ժամ է այստեղ նստած եմ, իսկ դու ուշանում ես։ Կներես, արևս, որքան հնարավոր է շտապել եմ։ Եթե ուշանալու էիր, զանգեր թող տատիկը գար իմ հետևից։ Նարե, մենք էլ տատիկին այդ հարցով չենք դիմելու։ Ինչի՞, կռվել եք տատիկի հետ։ Չէ, պարզապես չեմ ուզում էլ իրեն նեղություն տալ։ Իսկ ես չեմ ուզում այստեղ ժամերով նստել դասերից հետո։ Լավ, հիմա ինչ անեմ, որ ինձ ներես։ Ոչ մի բան։ Ուղղակի նենց արա, որ չուշանաս։ Ոնց է լինում, որ բոլորի ծնողները չեն ուշանում։ Բայց դու պատճառը գիտես, չէ՞։ Մեր դասարանում շատերի ծնողներն են աշխատում, բայց մենակ դու ես ուշանում։ Նարե աղջիկ, ես խոստանում եմ, որ սրանից հետո կփորձեմ չուշանալ։ Իսկ հիմա արի գնանք։ Մարատ աղբեր, չանցավ այդ մրմռոցը։ Մի քիչ հանգստացել է։ Կարող է քյորնաս այ աղբեր։ Արա բերանդ խերով բացի։ Հանի այդ կտորը հանի հել մի հատ։ Հանի տես մի բաները մա։ Չէ, թող մնա։ Սառը թրջոցը հանգստացնում է, մի քիչ որ թող մնա։ Կարող է ուշացնենք տա քյորցնի այ աղբեր։ Հանի Մարատ ջան, հանի այդ կտորը հանի տես մի բան տենում ես։
Հա։ Ախ։ Հա, տեսա։ Հələ այն մի աշկտ էլ բացի, այն մեկը։ Ախ, ոցա մրմռում որ բացում եմ։ Ես մի բան չեմ ջոգում, այ ախպեր։ Ոնց այդ աղջիկը գազի բալոնը հանեց, մոտիկացավ, քեզ փչեց աշկեդ մեջ, դու չտեսար։ Մոտիկ էին կանգնած, հանեց փչեց։ Այնքան մոտիկ էր չհասրիր, տենաս ինչ անում։ Այդ զզվծրիր արա ինչքան է սիրում անկապ հարցեր տալ։ Լավ, բա ինչ ասեցիր, որ ջղայնացավ ու տես բան արեց։ Հանգիստ կանգնած խոսում եք, տենց հանես փչեց աշկեդ մեջ։ Արա դե ցելով եկել էր, որ այդ աներ էլի։ Հոչեր եկի հետս զրուցեր։ Հա, նոր հասկացա։ Այդ աշկից բեսամ ջղայնացել է, որ դու իրանց տուն ես գնացել։ Հա, այն էլ ոնց էր ջղայնացել, բեսամ շան աղջիկը։ Հա, ինչ ենք անելու։ Ոչ մի բան չի փոխվե։ Ինչ անելու ենք, այն էլ պիտի անենք։ Այսինքն պետք է եթանք այդ պարավիտուն։ 100%։ Պարավով կզբաղվենք, դրա հարցերը կլուծենք, հետո կանցնենք Աննային։ Կամո։ Ստեղ եմ Մարա ջան։ Այսօսի գնացիր։ Դե բան արա, պարապ մի կանգնի, գնային գոգոյեն բեր դրա հարցերն որ լուծենք պրծնենք։ Լավ է։ Նարե դուրս արի այդտեղից խոսենք։ Էլի գնում ես։ Ես քեզ լավ չեմ լսում, ասում եմ դուրս արի այդտեղից։ Դուրս չեմ գա։ Նարե, ինչ ես քեզ տենց պահում։ Դու լավ գիտես ինչի։ Ես միշտ մտածել եմ դու այնքան խելացի բալիկ ես, որ ամեն ինչ հասկանում ես։ Տենց էլ կա։ Բա ինչ ես նեղանում։ Որովհետև կարոտում եմ քեզ, մամ։ Նարե, բայց երեկոները մենք միշտ միասին ենք լինում, խաղում ենք, զրուցում ենք, հետո դու ինձանից հարցազրույց ես վերցնում որպես ապագա լրագրող։ Ես էլ չեմ ուզում լրագրող դառնամ։ Ինչի՞։ Բայց դու այնքան ես սիրում այդ մասնագիտությունը։ Էլ չեմ սիրում։ Ես քեզ կարոտում եմ, մամ։ Ուզում եմ միշտ միասին մնանք։ Նարե, յուրաքանչյուր հասուն մարդ պետք է աշխատի բալես։ Պապան աշխատում է ու մեզ շատ լավ պահում է։ Նենց որ կարաս դու չաշխատես։ Պապան էլ, մաման էլ պետք է աշխատեն, որ իրար օգնեն։ Այդ կապ չունի կին, տղամարդ։ Համել, որ ես մի օր աշխատանքի չգնամ, բալես կխելագարվում։ Բայց որ մի օր աշխատանքի չգնաս, դա կլինի իմ ամենալավ օրը։ Մի գնա էլի, մամ, խնդրում եմ ինձ հետ մնա։ Նարե ջան, հիմա չեմ գնում։ Պապան ասաց, որ հեսա տատիկն է գալու։ Կսպասեմ այնքան, մինչև կգա, հետո նոր կգնամ, լավ։ Բայց ես չեմ ուզում տատիկի հետ մնամ։ Ես ուզում եմ քո հետ մնամ։ Ամեն ինչ ուզում եմ միասին անենք։ Դասերս միասին անենք, միասին ճաշ պատրաստենք։ Ինչի կանգնեցիր։ Որ իմանամ ինչի համար ես նստել ստեղ։ Քո գործը չի։ Լավ։ Լավ ու գնում ես։ Էլ բան չունես ինձ ասելու։ Դե ասեցիր իմ գործը չի։ Էլ ինչ կարիք կա շարունակելու։ Ես ուզում եմ լավ լրագրող դառնամ, Աննայի ու Արմենի նման։ Իսկ իմ հորքուրը ինձ չի թողում։ Նրանց նման լրագրող դառնալու համար դեռ երկար ճանապարհ պիտի անցնես։ Բայց պիտի թողան չէ, որ այդ ճանապարհը անցնեմ։ Ժամանցային կայքի լրահոսը ապահովի, կանոնակարգ կարդա։ Այնքան եմ կարդացել արդեն անգիր գիտեմ։ Եթե Անահիտը չի թողնում, ուրեմն պատճառ կա։ Պատճառն է, որ ինքը ինձ չի սիրում։ Ինքը ընդհանրապես ոչ մեկին չի սիրում, բարեկամների հետ էլ չի շփվում։ Ինքը ամբողջ օրը իր աշխատասենյակում փակված է։ Մեզանից ոչ ոք Անահիտից շատ մարդկանց չի սիրում։ Նրանց հոգսերը, խնդիրները իրանով անում ու փորձում է այդ բոլորին լուծումներ գտնել։ Վայ լավ էլի, անկապ խոսում ես։ Ես նրա զարմուհին եմ, ուրեմն թող ինձ առաջ տանի։ Դա նրա սկզբունքներին դեմ է։ Անահիտը չի սիրում, երբ որ որևէ մեկը իր ծանոթի, բարեկամի, հարևանի օգնությամբ սկսում է առաջ գնալ։
Գնա էլի, իզուր խոսացրեցի քեզ։ Անահիտից նեղանալու փոխարեն ավելի լավ է իր ասածներն անես։ Ու կտեսնես, թե ինչ արդյունքի կհասնես։ Ես ոչ մի բան էլ չեմ անելու։ Մի գնա էլի մամ, խնդրում եմ ինձ հետ մնա։ Նարե ջան, հիմա չեմ գնում։ Պապան ասաց, որ հեսա տատիկն է գալու։ Կսպասեմ այնքան, մինչև կգա, հետո նոր կգնամ, լավ։ Բայց ես չեմ ուզում տատիկի հետ մնամ։ Ես ուզում եմ քո հետ մնամ։ Ամեն ինչ ուզում եմ միասին անենք։ Դասերս միասին անենք, միասին ճաշ պատրաստենք։ Ամեն անգամ, երբ Նարես այսպիսի բաներ է ասում, սիրտս կտոր է լինում, բայց չեմ կարող։ Ես չեմ կարող թույլ տալ, որ ընտանիքիս վտանգ սպառնա։ Ես կպատրաստեմ այդ հաղորդումը ու այդ անիծված մարատին ոստիկանության ձեռքը կհանձնեմ։ Մենակ այդ ժամանակ կարող եմ հանգիստ ապրել։ Ով է։ Ես եմ Մարատ աղբեր։ Ես Գոգոն էլ է հետս։ Մարատ ջան, ես ինչ ա եղել, լավ չես։ Դու մեզ ինչքան փող ես պարտ Գոգո։ 3 միլիոն։ Այդ փողը երբ պիտի տայիր։ Այսօր։ Փողը մոտնա կամ ու։ Вообще դատարկ է եկե Մարատ աղբեր։ Մենք ինչ էինք պայմանավորվել Գոգո։ Մարատ ջան, եթե թողես մի քիչ էլ պարտքով խաղամ, կրվածս հետ բերեմ, սաղ պարտքերդ կտամ Մարատ ջան։ Չկա տես բան։ Մինչև այդ փողերը չփակես, էլ չես խաղալու։ Ախր տենց ոնց կլինի Մարատ ջան, դու ինձ թողում ես պարտքով խաղամ օգնելու համար, թե որին։ Քեզ ինչքան ժամանակ է պետք, որ այդ փողը փակես։ Մարատ ջան, մի րոպե ինձ կլսես։ Լսում եմ, ասա։ Մարատ ջան, ես սկզբից քեզանից ընդամենը 200,000 էի ուզում, բայց դու ստիպեցիր, որ ես միլիոն խաղամ։ Այստեղ ստոպ։ Ես քեզ չեմ ստիպել, ես քեզ առաջարկել եմ, դու էլ ուզել ես։ Ոնց այ ախպեր, ախր դու ասեցիր, որ միլիոնից պակաս չես տա։ Ես տես բան եմ ասել կամո։ Բացարձակ Մարատ աղբեր։ Այ ախպեր, դու ասեցիր Մարատ ջան։ Ճոգում ես ինչ ասում կամո։ Եկե դեմս կայնել է ասում, որ ես խափում եմ։ Ես ինչ ես անում կամո։ Մարատ ինձ ինչի է խփում, հա։ Շատ էլ ճիշտ է անում, արա, որովհետև մարդկային լեզուն չեք հասկանում։ Այդ քոպեսների հետ տես պիտի խոսամ, որ հասկանաք։ Ես հասկանում եմ։ Շատ լավ էլ հասկանում եմ։ Սկզբում թողեցիր, որ պարտքով խաղամ կրվեմ։ Հիմա էլ նենց ես անում, որ Հակոբի օրն ընկնեմ, հա։ Արա այդ տաղա, այդ մի բանը պետք է չասեր այդ Գոգո։ Դորա։ Ես քո խնդրանքը չմերժեմ։ Քեզ ձեռ բռնեմ, որ չտա սատկես։ Դու ինձ բաներ ասես, հա։
Մարդ օգնելու համար չարեցիր։ Նենց արեցիր, որ Ծոցենը դե ոչխար։ Դες դες չխոսես Մարատ։ Իսկ դու լոնդրապես չեմ խոսա։ Ասեք, Ինչի չես աշխատում։ մոռացել եք, որ ես այդտեղ չեմ աշխատում, պրակտիկա եմ անցնում։ Այսօրվանից դու այստեղ աշխատում ես եւ դրա համար կվարձատրվես։ Ինչի տենց որոշեցիր։ Որովհետեւ դու այսօր ապացուցեցիր, որ ահագին բան ես սովորել եւ կարող ես օգտակար լինել խմբագրությանը։ Ես մինչև այս էլ էի օգտակար լինում խմբագրությանը։ Հիմա ավելին կլինես։ Ինչ պետք է անեմ։ Քրեական հեղինակության որդին ավտովթարի է ենթարկվել եւ երկու քաղաքացու մահվան պատճառ է դարձել։ Կարդացել եմ դրա մասին, այդտեն չի, որ ջիպով շատ արագ է քշել ու բախվել է փոքր մեքենային։ Որի մեջ երկու ուղևոր են եղել, երկուսն էլ մահացել են։ Այո, հենց դրա մասին է խոսքը։ Բայց վարորդը ձերբակալվել է։ Գիտեմ։ Այդ դեպքում ես ինչ պետք է անեմ։ Այդ տղան բազմիցս երթևեկության կանոններ ա խախտել եւ մի շարք այլ հանցանքներ ա կատարել ու դրա համար դեռ չի պատժվել։ Պարզ չի, հայրը քրեական հեղինակություն է եղել, դրա համար էլ չի պատժվել։ Ուսումնասիրիր այդ տղայի անցյալը եւ հավաքի նրա մասին հրատարակված բոլոր հոդվածները։ Հետո մնացածը կասեմ ինչ կանես։ Ուղղակի ինտերնետում այդ տղայի անունը գրեմ ու որոնեմ, հա։ Սկսիր datalex.am կայքից։ Դա դատական տեղեկատուն է։ Լրագրողը պետք է իմանա մասնագիտական դատաբազաները եւ տեղեկատվական կայքերը եւ պետք է իմանա ինչը որտեղ որոնի։ Datalex.am կտեսնես թե ինչքան տեղեկություն եմ հավաքել նրա մասին։ Դե, պատրաստ եք չէ տիկին Գրետա։ Ախր ես հեչ լավ միտք չի, Աննա ջան։ Տիկին Գրետա, սա միակ ապացույցն է լինելու, հասկանում եք, առանց սրա Մարատի հախից չեն կարող գալ։ Մենակ ինձանով բան դուրս չի գա։ Բայց ով ասաց, որ մենակ ձեզանով է լինելու։ Ձեր հարցն էլ է պատմելու ճշմարտությունը ու ձեր տղայի ընկերը։ Գուրգենա։ Չէ, Գուրգենը չի պատմի։ Հարսիս էլ եմ կասկածում, բայց Գուրգենը հաստատ չի պատմի։ Չէ։ Ես արդեն ստացել եմ ձեր հարսի համաձայնությունը։ Իսկ Գուրգենի հաշվով էլ հանգիստ եղեք։ Ինքը հիմա այն վիճակում է, որ իրեն շտապ օգնություն է պետք։ Ինչի Մարատը իրան էլ է ճնշում։ Հա, նույն ձեր տղայի պատմությունն է։ Ստիպել է Գուրգենին, որ խոշոր գումար վերցնի պարտքով ու խաղա։ Հետո նենց է արել, որ պարտվի։ Տվյալ պահին Գուգոն 3 միլիոն պարտք ունի։ Քորոնամ ես։ Իսկական Հակոբիս պատմությունն է։ Հա, քանի այդ տականքը ողջ է, նմանատիպ պատմություններ շատ են լինելու։ Այդ իսկ պատճառով մեզ օգնեք էլի տիկին Գրետա, որ մենք էլ կարողանանք այդ մոլորված տղաներին օգնել։ Մեգա տղայիս հետ չեք բերի։ Բայց ձեզ ու ձեր թորնիկին չէ ձերց կպահենք վտանգից։ Համել բնակարանն էլ չեք վաճառի։ Գիտես չէ, երազում եմ, որ թորնիկս գա ինձ հետ ապրի նույն բնակարան։ Այս ամեն ինչը կվերջանա ու միասին կապրեք։ Խոստանում ես, չէ Աննա ջան։ Իհարկե։
Հիմա խնդրում եմ ձեզ հավաքեք, որպեսզի ամեն ինչը մանրամասնորեն պատմեք, սկզբից մինչև վերջ, լավ? Լավ։ Գնացինք։ Ամեն ինչ սկսվեց այն օրից, որ տղաս մտավ այդ բուկմեկերական գրասենյակը։ Սկզբում 1000 դրամ խաղաց, բայց այդ օրը շահեց 4000 դրամ։ Այնպես էր ուրախացել, մտածում էր, որ դա լավագույն տարբերակն է փող աշխատելու։ Հետո սկսեց ավելի խոշոր գումարներ ներդնել ու այդպես շարունակ։ Ես ինչ ես արյարա։ Դու չասիր դրանք կեր, ես է կերամ, Մարատ ջան։ Բայց անկուշտ ես ինչ ես։ Վրեն ուտելու բան կա, որ ուզում ես։ Որ մեռնի։ Ոնց որ սաղի հետ ենք անում, Մարատ ջան։ Կեթանք օրը կխեղտենք, պարտքերը կտաս սրա։ Ինքնասպանելն ու սպանելը տարբեր բաներ են։ Տակից չենք կարա դուրս գանք։ Մտավ գլուխդ, հա։ Էսի չի մերը, հենա շնչում է։ Շարժվում էլ ալը դրան չես տերն։ Արա, հիմա ինչ կասես։ Խոսա, արա։ Ես ինչ ես արել։ Եկար ստեղից տար։ Որ տանեմ Մարատ ախպեր։ Տար լվացածրու ուշքի բեր ու բեր մոտս։ Էլ արա։ Կամու էլ չխպես։ Վերկաց արա։ Վերկաց արա։ Լրիվ ամասուն արա։ Խոշքերս, որ մռումա, Կարելի է։ Արեք։ Բարև ձեզ, ես լրագրող եմ։ Բարև ախպեր ջան, բուժքուրը քո մասին ասել է, Արիեն աթոռը քաշի նստի։ Շնորհակալ եմ, որ ինձ ընդունեցիք։ Գիտեմ, որ իմ օգտի համար ես եկել։ Դրա համար էլ ընդունեցի։ Լրագրողները անուն չեն ունենում։ Իհարկե ունենում են, Արմեն է անունս։ Ուրախ եմ Արմեն ջան, իմ անունն էլ Զավեն է։ Ինչով կարող եմ օգտակար լինել։ Բժիշկը ասաց, որ սննդից եք թունավորվել։ Հա, այս 2 օրեր մեռած վիճակ էր։ Մի քիչ հիմի լավացել եմ։ Իսկ կարող եք հիշել, թե այդ օրը ինչ եք կերել։ Հա, Իրիգունը գործից տուն գալուց շենքի տակը խանութ կա։ Այդ խանութից տան համար բանման ենք առնում։ Բարձրացնում ենք տուն։ Հաց առա, պանիր առա ու կանանչի երշիկ, հենց այդ երշիկից էլ թունավորվել եմ, համոզված եմ։ Իսկ նախկինում այդ խանութից էլի երշիկ գնել էիք։ Հա, բայց ասեմ քեզ, հեչ հաջող երշիկ չէր։ Պրոստը էժաներ մեկ-մեկ առնում էինք։ Հաջող երշիկ չէր ասելով ինչ նկատի ունեք։ Մի տեսակ ուրիշ համ ուներ անդուր։ Անդուր համ, հետո։ Առա տուն կնոջս ասեցի, հազդիր հաց ուտենք։ Լավա գոնե երեխեքը չկերան, այդ ցավը տանեմ։ Իսկ ձեր կինը կերավ։ Մի կտոր կերավ, կինս էլ էր թունավորվել։ Հələ ես ջայնամ, այն կողքի շենքից հարևանները կերել էին, թունավորվել էին ընտանիքով։ Այն կորփա երեխեն էլ կերավ, հազիվ բժիշկները բուժեցին, բրգեցին։ Իրենք էլ են էս հիվանդանոցում։ Հա, 5 հոգին էլ էս հիվանդանոցում են, 5-ն էլ պարկած են, թունավորված։ Իսկ նրանք կխոսեն ինձ հետ։ Հա, հարևան մարդ են, 100 տարի իրար ճանաչում ենք։
Ինչ որ պետք է, կզանգեմ, կասեմ, կգնաս իրանք կպատմեն։ Ոնց որ արդեն դզվեց։ Ներս արա։ Արստե, արա։ Կամոչ ասեցի էլ չխփես սրան։ Իմանաս ինչ արեմ Մարատ ջան, դու էլ կխփես։ Խփելը որնա կսատկացնես հենց այդտեղ։ Մարատ ջան, երդվում եմ մի ամիտ ա եղել ախպեր, հերոսս խախուդա։ Ձենդ կտրի ես քու։ Դու երկուսը ձեններդ կտրեք է։ Ինչ արե։ Բարձվում ա Մարատ ջան, ես շուստրի հարիվ ես։ Իր հեռախոսի վիդեոյով իր ծեծվելը նկարել ա։ Ու նկարել ա, թե ոնց ենք մենք պարտքը ուզում։ Ես ինչ ես ասում կամում։ Մարատ ջան, երդվում եմ մի ամիտ ա եղել ախպեր։ Երևի ծեծելու ժամանակ մատս կպել ախպերս։ Չհավատաս Մարատ ջան։ Ասի վիդեոն միացած մտել աստեղ։ Դենց բան չկա ախպեր, լուրջ եմ ասում։ Ձենդ կտրի արա։ Չորրորդ հարկում ես քեզ եմ սպասում, ես գտնում եմ փաստ և ուզում հատուցում, չորրորդ հարկում ես քեզ եմ սպասում, այստեղ իմ ուժը խոսքն է դառնում, ապրիր դու մի օր իմ կյանքով, դժվար է լինել անխռով, ես գտել եմ այն նամակը, որ պահել էր ժամանակը, ու գտամ քեզ հենց այսօր, բայց կյանքը հանելուկ է, իսկ ես նրա բանալի, իմ գրիչը շատ սուր